Երբ որ մենք փորձում էինք բացատրել, ասել, որ Հայաստանից զորակոչված զինվորները, այդ թվում Ջերմուկից զորակոչված զինվորները ծառայելով պաշտպանության բանակում, ծառայելով Ղարաբաղում, պաշտպանում են ոչ միայն Ղարաբաղի սահմանները, պաշտպանում են նաև Հայաստանի սահմանները։ Հիմա վստահ եմ, դուք բոլորդ էլ դրանում համոզվել եք։ Սյունեցիները ավելի շատ են համոզվել, Գեղարքունիքում ապրողները ավելի շատ են համոզվել։ Ես նոր, որպեսզի իմ տեղեկությունը ճշտեմ, հարցնում եմ, ասում եմ ադրբեջանցիները Ջերմուկից քանի կիլոմետր հեռավորության վրա են։ 10 կիլոմետր հեռավորության վրա։ Դու խայտառակություն չի ես։ Երբ ա եղել այդպիսի բան։ 10 անգամ ավելի հեռու էին։ Ամոչի մեզ։ Ես էինք ուզում։ Իսկ ու ասել, վաղը մյուս օրը այդ 10 կիլոմետրը չի դառնալու 2 կիլոմետր։ Սա պրոբլեմ է, որը դեռևս չի ավարտվել։ Եվ ինչքան այս ստախոսները, այս կապիտուլանտները մնան իշխանության, միշտ էլ կարելի է ցանկացած անակնկալ սպասել։ Ցանկացած։